Եղբայր, կարելի է քեզ նվիրեմ մի հատ սրանից։ Չէ՞։ Մենք բարձրացած ենք, ճիշտ ասած, մենք ավելի ուրիշ քարտեզ ունենք։ Ինչ քարտեզ ունեք, կներեք։ Ավելի ուրիշ քարտեզ, եթե ցանկանում եք, Հա, շատ լավ, շատ լավ։ Բայց ձեր տղան էս քարտեզում է ապրելու, այդ հաշվի առեք։ Միգուցե հիմա, բայց Էլ բաց չկա, էլ բաց չկա, մենք չենք թողելու, մենք չենք թողելու, որ այդ ձեր գաղափարաբանությունը էլի չեք թողնելու, որ մենք մեր Արցախում ապրենք, դուք չեք թողել արդեն։ Գիտեք Բայց ինչ, դուք չեք կարող ես մեզ զրկել, մենք մեր Արցախում ապրենք հույսի, վերադարձից ու մնացած ամեն Ես գիտեք ինչ, ես ամեն ինչ արել եմ։ Մի րոպե սպաս։ Խնդրում եմ չշարունակեք։ Չէ, կշարունակեմ։ Ցանկություն չունեմ։ Ես կշարունակեմ։ Շարից ենք ուշանում, ճիշտ ասած։ Գնացքի իմ խոսելը գնացքի ընթացքը չի կանգնեցնում։ Չէ, չէ։ Խնդրում եմ լսեք։ Մենք մրցաշարից ենք ուշանում շախմատային, թե չէ մենք հենց տեսանք, տես գիշներ, բայց քանի որ մեր ժամերը հաշված են, մեզ բարդություն կվերացրեցին, դրա համար մնացել է։ Խնդրում Շատ եմ լավ։ մեր շունը չշարունակեմ ուշները։ Բայց քանի որ ես ձեզ լսեցի, դուք էլ ինձ պետք է լսեք։ Մենք ամեն ինչ արել ենք, որ դուք Արցախում, Ղարաբաղում ապրեք։ Եվ 2023 թվականին այդ դուք էիք, որ մեղադրում էիք ինձ, որ այս սահմանները փակել են, որ ժողովուրդը չգա Արցախ, Ղարաբաղից ժողովուրդը չգա Հայաստան։ Եվ ինձնից պահանջում էիք, որ սահմանները բացեն, եւ ասում էիք, որ հատուկ փակել է, որ Ղարաբաղից ժողովուրդը չգնա։ Հիմա եկել եք ստեղ, ասում եք, վայ, բա մենք ուզում ենք վերադառնայինք։ Բա մենք Հայաստանի քաղաքացիների աշխատած միլիարդներ ենք ծախսել, որ դուք այնտեղ մնաք։ Բա ինչի՞ չեք մնա։ Ես ձեզ հետ կխոսամ տենց։ Ես տենց կխոսամ ձեզ հետ տենց։ Ու այս քարտեզի մասին տենց քամահրանքով չխոսաք որևէ մեկը, որևէ մեկը, որևէ մեկը, որևէ մեկը։ Կխոսեմ տենց ձեզ հետ բարձր։ Ուրեմն մյուս անգամ չփորձեք ասեք, որ փախածներով չփորձեք ասեք, որ ես Ղարաբաղ եմ տվել։ Եթե մեկ երկու ղարաբաղցի, արցախցի է գտել, ովքեր ձեզ իշխանահաճո զրույցներ են անում, էլ չի նշանակում, որ բոլոր արցախցիները Լսեք, տասնյակ հազարավոր քաղաքացիներ Մենք մեզ չստիպեք, մենք չուշանանք, մենք շատ ուշանում ենք։ Վերջին կանգառն է։ Տասնյակ հազարավոր քաղաքացիներ, տասնյակ հազարավոր ղարաբաղցիներ այսօր Հայաստանի քաղաքացիություն են ստացել եւ բնակավորվում են Հայաստանում։ Այդ մարդկանց իզուր, իզուր, իզուր մի Մենք մինչև էդ էլ կապույտ անձնագրեր ունենք Հայաստանի Հանրապետության, որը անձնագիր է ու ոչ ճամփորդական փաստաթուղթ։ Այո։ Ի գիտություն ձեզ, մեզ ու Ես գիտեմ ի գիտություն ձեզ, եւ դա Հայաստանի Եթե այդ մարդիկ նորից քաղաքացիություն են վերցնում, դա նշանակում է, որ իրենք ուրիշ ճար չունեն։ Մարդիկ առանց գործ ապրում են, վարձ են տալիս։ Մարդիկ ցանկանում են գոնե չնչին բնակվարձից օգտվել, ու զուտ դա է պատճառը։ Ոչ թե մարդիկ գտնում են, որ իրենք Հայաստանի Հանրապետության քաղաքացի չեն, մի հատ էլ նորից քաղաքացի են։ Լսեք, մարդիկ, ուրեմն ես մենակ մի բան եմ խնդրում ձեզ, մենակ մի բան եմ խնդրում։ Այդ պանդխտության բանը, միտումը պետք է անել, պետք է հանդարտվել, պետք է բան, այս երեխուն պետք չի պանդխտության։ Այս երեխան տունն ա ուզում, Հա? սենյակն ա ուզում, խաղալիքներն Ունենա, ա ուզում, ունենա։ իր Արցախն ա ուզում, ուզում ա իր պապիկի գերեզմանը գնա։ Այդ 1993-ին լեգենդար հրամանատար Հարգելի ստեղ զոհվել ա։ Ու մի Շատ խենթ մի պահվեց, ընդհանրապես։ Այդ երեխան Ես ձեր իմացած արցախցիներից չեմ, ես ընդհանրապես ուրիշ արցախցի։ Այդ երեխան ապրելու է Հայաստանում։ Երեխան ապրելու է իր Արցախում։ Երեխան ապրելու է Հայաստանում։ Սրանից հետո ով էլ լինի։ Երեխան ապրելու է Հայաստանում։ Երեխան ապրելու է Հայաստանում։ Եվ իմ խնդրանքն էն ա, պետք չի երեխայի մեջ պանդխտության գեն մտցնել։ Ես էլ բան չեմ ասել, մի դուրս եկու։ Հանգիստ եմ թողնում։ Հանգիստ եմ։ Երեխան ուզում է էլ իր հայրենիք, որովհետև Այո, հայրենիք այո։ չի հասկանում միայն Արցախը։ Ինքը Այո։ հասկանում է Արցախ ու Հայաստան միասնական։ Հայաստանի Հանրապետությունն ա իր 30 000 հայրենիքը։ քառակուսի մետրին գումարած են 12 000, որը ձեր Հայաստանի Հանրապետություն։ Հայ ժողովրդի Հայաստանի պատմության Հանրապետություն։ առաջին անգամ Հայաստանի Հանրապետությունն ա իր երկիրը։ Ամենաչստացված օրն ա, կյանքում չէի պատկերացնի, որ ձեզ կտեսնեի։ Ոչինչ, լինում ա, ստիպված եք, ստիպված եք։ Շատ լավ, շատ լավ, ձեզ հանգիստ կթողնեմ, հանգիստ կթողնեմ։ Շենգավիթն ա, չէ, չէ, Գարեգին Նժդեհին։ Գարեգին Նժդեհին։ The doors are closing. The next station is Garegin.